Առաջին ծրագիրն է ուղիղ եթերում եւ մեր տաղավարում են Էպսիդոն թատերախմբի ներկայացուցիչները Արմեն Սարգսյանը ռեժիսոր եւ Իրինա Փահլևանյանը պրոդյուսեր։ Եվ եթե խոսենք թատերախմբի մասին, դուք այսպես ասած, եթե ճակերտավոր կարող ենք ասել, տուն չունեք, հա, այսինքն մի թատրոն, որտեղ միշտ եք հանդես գալիս։ Կարելի է ձեզ որակել որպես թափառող թատերախմբ, թե Չէ, թափառող չենք, թատերախմբ կարելի այո ասենք, որովհետեւ միշտ ես էլ անընդհատ շեշտում եմ, որ եթե ուզում ենք մշակութային դաշտը ակտիվանա, պետք է շատ թատերախմբեր շատանան, որոնք անկախ խումբ են, այսինքն կախվածություն չունեն կոնկրետ շենքային պայմաններից, պետական ֆինանսավորումից եւ որոշակի պահանջներից, որ պարտադիր այսպես պետք է ստեղծագործել, այլ անկախ ստեղծագործական մթնոլորտում աշխատեն եւ դրա համար մեր ներկայացումները ընդառնում են տարբեր թատրոններում։ Դա նաև իհարկե շատ դժվարություններ է առաջ բերում, բայց դրանով հանդերձ մենք ավելի ճկուն ենք լինում, ինչի համար, որովհետև մի օր համազգային թատրոնում ենք, մեկ այլ օր լինում ենք Ստանիսլավսկիում, թատերական գործիչների միությունում, այս մեր վերջին ներկայացումների անուններն եմ ասում, այո, անցած տարի Պարոնյանում էինք, եւ ամեն տեղ աշխատելուց Գյումրիում, մորն Իրինան նշեց, որ ամեն ավելի ճկունությանը բերում ստեղծագործական խմբին աշխատելուց եւ ամենամեծ հնարավորությունը որ ամեն անգամ ես որպես նաև ստեղծագործող ռեժիսոր հնարավորություն եմ ունենում տարբեր դերասանների հրավիրել թատերախումբ։ Ինչպես օրինակ Փոքրիկ Իշխանում մեր ծերոթաչուն խաղում է հենց Մալյան թատրոնի մեջ շատ սիրելի Արա Սարգսյանը, ձաձարան, որին բոլորը շատ սիրում ենք իր էներգիայի եւ ջերմության համար։ Այսինքն նաև ինձ համար այդ առումով է հնարավոր, եթե լինեի օրինակ պետական թատրոնում շատ հաճախ հնարավորություն չի լինում դերասանների հրավիրել, որովհետև պետք է տվյալ թատերախմբի, տվյալ թատրոնի ստեղծագործական անձնակազմին օգտագործես ներկայացումներ։ Իսկ թատերախմբը մշտական անդամներ ունի։ Տարիների process-ում, ինչպես օրինակ Իրինայի հետ մենք ինքնաթիռում ենք ճանոթացել եւ մեկնում ենք Լոնդոն այնտեղ տրեյնինգի մասնակցելու, այնպես էլ մի քանի երիտասարդներ կան, դերասաններ, Լիան Նավետիսյանում հետ ստեղծել ենք խումբը, Արտուրը Մակարյան, որը հիմա գտնվում է Կոլումբիայում, հուսով ենք ամրանը կմիանան նորից մեզ, թե պետել չի ուզում գա։ Եվ ունենք Դավիթ Եղիազարյանը, Ելենա Եսյանը, այսինքն կան որոշակի դերասաններ, որոնց հետ արդեն իսկ մենք իրար հետ ընտանիք ենք դարձել եւ փորձում եմ ես բոլոր ներկայացումները միայն ներգրավել։ Իսկ ինչպես է կընտրում ձեր թատերախմբի անդամներին։ Ինստիտուտներից թե ինքնաթիռում, չգիտեմ։ Չէ, շատ խիստ էինք ընտրության հարցում։ Այդ առումով շատ բծախնդիր եմ, որովհետև շատ դժվար եմ ընտրում, որովհետև առաջին մի նախապայման ունեմ, որովհետև շատ դերասաններ կարող է գան աշխատեն մեր հետ, բայց չշարունակեմ ես այլևս իրենց հրավիրել, որովհետև առաջին նախապայմանը իմանը ինձ համար դա նվիրվածությունն է իր տվյալ գործին, աշխատանքին, թե ինչպես են իրենք նվիրվում ստեղծագործական թիմին, ընտանիքին, այսինքն ես չեմ ընդունում այն գաղափարը, որ ես վերջերս ավելի շատ արծացում եմ, որ թատրոնը դա պետք է լինի աշխատանքի վայր, դու գնում ես, աշխատում ես քո գրաֆիկով, բան որ շատ յետասարներն են վերջերս խոսում, ես դրան դեմ եմ, որովհետև չի կարող ստեղծագործող մարդը լինի գաղափարների մեջ, դու պետք է ավելի ազատ լինես, ստեղծագործական թռիչք ունենաս։ Եվ շատ լավ յետասարդ ընկերներ կան, որոնք գալիս են, համախմբվում ենք եւ ստեղծում ենք արդեն սա մեր երևի թե թվով 5-րդ ներկայացումն է։ Այս տարի արդեն հասցրեցինք 2-րդը, որովհետեւ մինչ այդ ես ինքս նաեւ որպես դերասան հանդիսատեսի դատին մոնո ներկայացում հանձնեցի, մի եղանակ դժողքում էր կոչվում, եւ սա եղավ 2-րդը հենց այս տարի մեր պրեմիերան, հույս ունենանք մինչև տարվա վերջ, որտեղ պլաններում կա, փորձում ենք մշակույթի նախարարության հետ համագործակցելով, տեսնենք, եթե ֆինանսավորում լինի, հայդասական, շատ հետաքրքիր իմանալու եմ տավոր գրողի ստեղծագործությունը բեմ կբարձրացնեմ։ Ես մոտավորապես սկսեցի ընդհատել, բայց դա եթերից հետո կքննարկենք եւս մեկ անգամ։ Հիշեցնենք հեռուստադիտողներին, երբ որտեղ կարող են դիտել Փոքրիկ Իշխանը։ Հունիսի 6-ին ժամը 16:00 եւ 19:00 երկու սեանս է լինելու Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, որ այսօր մեր տաղավարում եք եւ շնորհակալ եմ այս հետաքրքիր նախաձեռնության։ Ձեզ էլ հրավիրում ենք ներկայացմանը, համեցեք, որովհետեւ ներկայացումը ոչ միայն փոքրիկների համար, այլև մեծերի համար։ Շատ լավ, եւ հրավիրում ենք նաեւ մեր սիրելի հեռուստադիտողներին, դե ինչ առաջին ծրագիր այսօր պիտի եզրափակենք, ձեզ խաղաղորեն մաղթում, իսկ վաղը ձեզ համար աշխատելու ենք ես եւ Գայանե Անտինյանը։ Կհանդիպենք։